ուզում եմ հիշեցնել, որ արդեն առաջի 8 ամիսների տնտեսական տվյալները հայտնի են եւ Հայաստանը ունի բավական բարձր տնտեսական ակտիվության ցանիշ 13.9%, իսկ օգոստոս ամսին եղել է 18.4%։ Մենք տեսնում ենք, որ ընկերությունները իհարկե որոշակիորեն ճշգրտում են պլանները, բայց մենք ամեն կերպ փորձում ենք իրենց քաջալերել, որպեսզի չշեղվեն իրենց թե ներդրումային, թե գործառնական պլաններից եւ ամբողջ ուժով շարունակեն աշխատել, որպեսզի կարողանան իրենց ներդրումը կատարել մեր տնտեսական հզորացման եւ հետեւաբար նաեւ ընդհանուր հզորացման գործում։ Համաձայն եմ, պարոն Քերոբյան, ես իրականում մի քիչ այլաբանորեն, բայց հենց նաև դա նկատի ունեի, որ այո, մենք պետք է ամեն ինչ անենք, որ մեր տնտեսության բնականոն գործունեությունը ապահովենք, եւ դա կարևոր առաջնահերթություն է մեզ համար։ Մինչև հիմա դա հաջողվում է, եւ ես համոզված եմ, այսուհետ եւս կհաջողվի, եթե մենք այն բանաձևերով, որոնց մասին ասացի, այդ բանաձևերով առաջնորդվենք։